Week Aruni, Wachbi, Udarabank. Tuk Zununteik Naev, Gamki Yev Hachtanagi. Tuk Zunat Cheik, Tidelu, Savelu, Yev Megnelu. Boch. Tuk Handisades Cheik, Cheik Kirnarallal, Chuneik Aitirabank. Merbaikari Batmutuna Terasan Merch Hachzan. Այդ պատմությունը տադերակիր մը չկրեց, այլ կրեցիք։ Կրեցիք ձեր ապամախով, հեղտեցիք ձեր եսը և վերադեցիք զոհաբերության։ Ձեր երդումը արմադացավ ձեզ սրդին մեջ, ու հասակ զոհաբերության պակինը։ Իջեք երգնքեն, ընգերացեք մեզի, Ալենք հաստատ կետնի վրա և վստահությամ, ու ձեր շունչով զինվին, ոչ ընչացնենք ամեն բան, որ գարտարացն է մեր հանգիստը, մեր ընթացքը, դառնանք գայծակ, մահացու ցանակ, դառնանք պատուհաս աշխարհին, դառնանք փուշը իր աչքին, անուն սուրբ պայքարի ընկերներ, Հանուն ձեր հարգելի հիշատակին։ Եգ այսերդ ես գնվիրեմ այոց մարդիկներում, այսինքն մեր մարդիկներում, որոնք այսօր խոս են կամ ոչ չեն։ Եվ վստահ եմ բոլորը դալ գիտեք, որ այսօր բարերը գրած է ընկեր Վիգեն Հովսեփյանը, որ վստահ է մեր մեջ այսօր։ Բարք այոց մարդիկներում։ Գարգուդին թե բուղ բորանի, մայտերու բողոցի մու անգիների, գսպասեք, գհալացեք ու գհարվածեք, ամեն ուր, ամեն դեղ ներգայք դու։ Հայոց մարդիկներ, Հայոց մարդիկներ, Մեր այս տորվան անվերջան պետային է, Հայոց մարդիկն է, ազատության սիրուն ծողով ճանսին մորներ, Հայոց մարդիկն է, Հայոց մարդիկն է, Ռոստովի հու դումանի կաչվորդին է, Վրնագալ դուրկը դարված ադադակու աղջիկն է, Հղջի մարդիկներ, գամքի մարդիկներ, Հայոց Բատագը ծերտով չտուլանա, արդար կնպագը ծերտով ինչտ բազմանա, բազուկները ծերտով ավեղեր ժամրանա, խումբերը ծերտով միշտ միշտ խտանա։ Հայոց մարդիկներ, Հայոց մարդիկներ, Մեր այսօր բանան վերջան պետային է, Հայոց մարդիկներ,
ազատության սիրուն զողող չան զին որնելեր էր հայոց մարդիկներ, հայոց մարդիկներ, Ռոստովի գու Ռումանի կաչվոր դիներ, բռնակալ թուրքը հարված օդակու աղջիկներ, կողջի մարդիկներ, գամքի մարդիկներ, հայոց մարդիկներ.